Արցախը շրջափակման մեջ է, այսօր գրեթե ողջ օրվա ընթացքում Երևան քաղաքում ակցիաներ էին, նկատեցինք, թե ինչպես են երիտասարդներին շատերը, այսպես ասում, պայքարում եք, գնացեք Արցախում պայքարեք, Երևանի հանրապետության հրապարակում հավաքվելով, ձեզ դուք կարողանաք Արցախը փրկել։ Ձեր գնահատականը գալով Երևանի կենտրոնում ակցիա իրականացնելով, բողոքի ձայն բարձրացնելով, ելույթ ունենալով, մենք մեր շրջափակված արցախցիներին ինչպես ենք օգնելու։ Որ ասում են գնացեք Արցախ, այդ ասողները տանը նստած են, չէ՞ ստեղ էլ չեն գալիս հասնեն, այդ ցավալին, ախր վերջը երբ են հասկանալու, որ արդեն վերջնա, Արցախի ճանապարհը փակ չի ձեր թեթև ձեռքով, ոնց գնան Արցախ, ինձ էլ են գնում, ամոթանք են տալիս, մայրեր, այդ կադրերը չեք տեսել, սիրելի մայրեր, ոնց են երեխաները մորթվում, թե ձեր երեխեքը երեխային իրանցը չէ։ Գնացեք արցախցիներ ստեղից, այդ ով ասել է, որ այդ Արցախը մենակ արցախցի, այդ մեր հայրենիքն է, վաղը որ Երազ մտնեն, Արարատ մտնեն, պետք է ասեք արարատցիներ ստեղից գնացեք, դուք ով եք, դուք աննորմալ եք, ստեղ հավաքվելով, մեր ցասումն ենք արտահայտում, ստեղ հավաքվելով, շպտերես աշխարհին ցույց ենք տալիս, որ մենք համաձայն չենք, որ Արցախը պետք լինի Ադրբեջանի կազմ, որտեղ Արցախը մերն է, մեր հայրենիքն է, Արցախը մեր պապերին է եղել, իմ թոռներին էլ կլինի։ Ես ըստեղ եմ, որ արցախցին հասկանա, որ ինչքան էլ ֆիզիկապես չենք կարող, շատ հարցերում չեն կարող իրենց կողքը լինել, գոնե ստեղ կան սրտացավ մարդիկ, որոնք հայրենակից հասկացողությունը չեն մոռացել, իրանց ուղեղից չեն հանել, սթափվեք, հիմա նորից նստելու եք գրեք, չեն վատ բաները, որ այդ կարական եք, ուրիշ ինչ պիտի անեք դուք, ամոթ է։ Մի թողեք, որ թուրքը գա մտնի ստեղ, մի թողեք, որ Արցախը իրենց մնա, մի թողեք վերջապես, որ մարդիկ մեռնեն, նստել եք տներում ու մեծ-մեծ խոսում եք դրսերից ու ստեղից, չի կարելի, հայեր դուք ես ինչ եք դարձել։